Seyranır. Sen benim karma yavan yokum. Tarikas yotanasun yot tarikane. Mir yoki padmuchune, mir mederit. İmanaro hakim baner gidi. Mir karma yavan yoka. Araç karma yavan çi koçveli. Koçveli. Gazel kilisa. Ձեր քրիսա նշանակում է կարմիր վանք։ Յուղը հիմնադրվել է 1928 թվականին։ Արևմտյան Հայաստանի Բասենի գավառիցին ներգաղթի կոզորազի ժամանակ։ Եկել են Ախուրյանի շրջանի հողունի յուղն են ապրել։ Մեր պապերը զբաղվել են անասնապահությամբ։ Ինձ նայելով է տեղանքին, սերեն որ ստեղանաստապահություն դրվար է։ Մեզերից մեկը առաջարգել է դեկ հզելղոցում լավ պայմաններ կա անասնապահության։ Ելե եկե տեսել են ես մեր ճյուղը, սկսել են իրանց հիմա տներ սաշկել, դուրան դաշտ, սել են իսկական անասնապահության տեղը, ստեղ բնագրվել ապրել են մեր մեզերը։ Վարե ցանել են, ես դաշտը սա հերով են հնձել, եզներով վարել, եզներով կրել, գետը ճրարատ գետ, ձուգը միշները, մարդիկ ձուգ են բրնել, վաճառել են, սնվել են։ Հեղափոխությունից հետո նոր մեր ճյուղի անունը փոխված դարավ կարմիր ավան։ Ժամ ունենք, մեծ ժամ է եղել։ Սովետի ժամանակ այդ ժամը քանդի տարի գոմ են շինել, ոչխարանոց են շինել, կոլխոզի ոչխարանոց։ Ծնվե մեզատել եմ դեր մեզատում ունենք, այդ թոնրա տան մեջ եմ ես ծնվե դերը մեզատել եմ, իսկ գնացել եմ դասի։ Ճյուղում եղել եմ մինչև 4 դասարան, ուրեմն առաջի 2-րդ դասարանը նստեցնում էին մեր սենյակն, համ առաջի շինեի դասարից, համ 2-րդ։ Մինչև 12-ը ժամի, 12-ից հետո նստում էր 3-րդը, 4-րդը, մինչև 4-րդ դասարան է եղել մեր յուղը։ 4-րդ դասարանից հետո գնացել ենք Զույգ Կախպուր, Զույգ Կախպուրը մինչև 8-րդ դասարան էր, 4 տարի էր Զույգ Կախպուր, բդեսայր 8-րդ դասարան, նոր գնայր Ուրգաշյան 10-րդ դասարան։ Հմեր մետրյուկես ուներ գանը մորերով բուկ։ Ես փոքր սկսում եմ քիմի ուրախում եմ ինձ դասի չենք։ Վերջացրին գնացին բանակ։ Իմ հասակակիցներից ճյուղը միայն Շահիլ Ղազարյանն է։ 66 թվականի հունիսի 3-ին տարան մեզի բանակ։ Մենք 2 տարի 8 ամիս ծառայել, 2 տարի 8 ամիս ծառայել ծերու զորացրվանք, եկանք նորից ճյուղ։ Բանակից հետո մզա Զույգ Կախպուրի սովխոզը վարորդ աշխատա, տեղ աշխատա, ամուսնացա, ընտանիք կազմի, երեխաներ ունեցա, մի խոսքով, տանջանքով, չաճարանքով, այդպես սկսին կապրել։ Մեր ամիս-ամիս իրանք աշխատավարտ էին աշխատում, ժողովրդի ձևը արդեն փողի շատ կար։ Դրանից հետո ժողովուրդը սկսեց ճյուղերում շատանալ, էլ աշխատանք չէր ասում բոլորին, գնացին շրջանը, Ուգաշյանի շրջանը, գործարաններ բացին Ուգաշյանում, ժողովուրդը սկսեց աշխատել, յուղերից գնում էին աշխատում, գալիս էին, ժողովուրդը սկսեց արդագնաց աշխատանքի ստան, չէին բավարարվում այդ աշխատավարձով, կոպան էին, ով ես եմ աշխատում, հետ ես գալիս, ով ես եմ աշխատում, ընդեղ եմ մնում, մինչև հունտնոր բացված Հարաբաղ երիտասարդները գնացին այդ կրվին մասնակցեցին, շատերը զոհվեցին, փոքր ճյուղից 22 մարդ զոհվել։ Ազատություն տալը լավ բան է, մարդը ազատությունը շատ լավ է, բայց ազատությունն է չափուր սահմանումը։ Ինչո՞ւ պայմանները լավ ցան, մարդիկ սկսին քիչ-քիչ զբաղվել անասնապահությամբ, սկսին բիզնեսով զբաղվել, ով բաշարում էր առաջ էր ես, ով չէ էսպես տեղում է մնում։
Mes Taraske, ես Օսմանյան թուրքը երկու անգամ եկել է 18-1918 թվին եկել, մեկ էլ 1920 թվին, երկու անգամ եկել թալան ու կոտորածը եկել, մեր մեզերը պատմում են էլի ողորմները, մեր 18 թվին եկան Կրասարից մեր ջուղն են եկել, Սորամասով եկել են մեր ջուղը, առաջնորդը Փաշեն է, եթե աղոհացով չգնացի դիմավորի, լրիվ կոտորել է, 20 թվին էլ այդ ժամնորսում եմ կա մեր ժողովրդին լծե այդ ժամն եմ վարը, երկու անգամ եկել է, երկու անգամ է կոտորել ու տարել, հորս հորողբեր է, Երանոս է անուն է, մեր աշտահար գեղեցիկ բոյով մարդեր, հարստություն եմ ունեցի, զարտեր, կանանցի զարտեր, ոսկե չամարները, զրնոցները, բանան, տարե պայել է, ինչ երել են չի հայանանը, չի տվել, սել է սպանցունի, այդպես է սպանել են, այդ մեր հին, տան դեմը, մի ինչ էր են տարեքես, կերի ջրո էին զողովսը, յոլայսը, այդմ չուր էին վերտնը, բեր մեր խմորի, խմելու ժուր, բանես կար, բազարտես կրներ կար, դրները զրան, բերը մտեղ լիկը լսում են, 62 թվին նորը սկսին ջուր քաշելը, մինչև էդ կերի ջրով էին, հեմիկվա պայմաններն ու առաջպանի էդ համիմադում է սկայական տարբերություն է, մեզերը ժամանակին ջուրը շատ եղե ձերի ժաղատ են շինի, տնելն էին ենեմ հասանիք էին ենեմ 3-4 ամբողջ ջուղով ուզըմ, խմեմ, երկեմ, պարեմ, կարգ կար, բանկար, էմի ռեստորան, ուրեմն երկու ժամ առաջ մեկը ձին նստած եթեմ խաբար էր, հասցնում ուրա գալիս են, ուրա հասինքանի, այդ ձին նստողի ստողին կոշվում են աղվես, աղվես նեկավ, ուրեմն շուտով խնամեկը կուկար, այդ հիով էր ստողին հավ էին տալիս, պատ էին տալիս, դվերներ էին տալիս, այդ մեն ռաշ են մեկենայ էր ոչ պան, ֆուրգուններով, ձյու ֆուրգուններով են գնացել, մեր զարտարը մեին ծաղիներով, բանով, ֆուրգունով էսնին, էսնին բա ու խնամուն, մեր հարսը տարել են գլոխն են լվանը, պես ադատ կար, հավակում են ճայելներով, կերխում էին են են երկն պարմին, կավորը կարմ էր, էսնին էր հասի շորերը հակցրում են, որ այդ կլող լվանալու տնից դուս հանում, դուրը պայմ էին, դուրը պայմ էին, կավորից փող էին ուրում, եթե կավոր նարադադերն էր հանում մեր 18-ն տալում էր, եթե չէ մեր հիգնոցովը բավարարում էին, բերմ էին 4-որ հարսանիքը եստում էին, 4-որ ջուղը ուդըմ խմում էին, ¡Gracias!
ջուն, ես Տիգրանն եմ հյուսիսարկածային ակումբից, հյուսիսարկածային ակումբը զբոսաշրջային ոլորտի տուր օպերատոր է, որը հիմնադրվել է 2 տարի առաջ եւ որը իր վրա նպատակ է վերցնել Հայաստանի հյուսիսում Շիրակի մարզում զարգացնել արկածային ու զբոսաշրջային туриզմը։ Մինչեւ այդ 2 տարին մենք ընկերների հետ մոտ 10 տարի Հայաստանում զբաղվում ենք մի հատ շատ հետաքրքիր սպորտաձևի մասսայականացմամբ, որը կոչվում է snowkiting։ Snowkiting-ը քամու ուժը օգտագործել ձյան վրա սայելու մասին սպորտաձև է, որը մեծ է, շատ ավելի մեծ է, քան ստե սպորտը, եւ այսօր նաեւ համարվում է շատ ակտիվ հանգստի տարատեսակներից մեկը։ Եվ 10 տարի առաջ մենք մեր համար բացահայտեցինք Աշոտկի տարածաշրջանը, հենց այդ քամիների եւ այդ գայթի միջոցով, եւ այս հրաշալի բարձավանդակը Սարը հարթը կարնավանի եւ արտաքուրտյուրերի միջեւ Սեփսերան լեռան ներքև, եւ այդ ժամանակվանից այս բնությունը մեզ գերեց, եւ մենք արդեն 12 տարի, 13 տարի ծմերները, այն թիպիները եւ կաները դիմավորում ենք հենց այստեղ։ Եվ 3 տարի առաջ իմ եւ ընկերոջ մոտ գաղափար առաջացավ, որ պետք է այս ամեն ինչը շատ օֆիցիալ ձևի իրականացնել եւ տեղափոխվել Աշոտկ, ծառայություններ մատուցելու հենց Աշոտկում, ոչ թե Գյումրիում։ Եվ մենք որոշեցինք մեր տուրիստական կազմակերպությունը Գյումրուս տեղափոխել այս տարածաշրջան, եւ վաղուց հենց կարմրավան գյուն ենք նկատել որպես այս սպորտի համար շատ իդեալական միջավայր, եւ համայնքի հետ համագործակցաբար համայնքի նաեւ աջակցությամբ հնարավորություն ունենան կարծեմ գյուղի հարևանությամբ այս ինքն հրաշալի միջավայրը ձևավորել, որը հույս ունենք 1.5 ամիս հետո կբացի իր դռները սպորտի բոլոր սիրահարների համար ոչ միայն Հայաստանից, այլև նաեւ ամբողջ աշխարհից։ Եվ այս կերպ նաեւ որոշեցինք ներգրավել տեղի երիտասարդներին այս գործընթացներում, եւ հիմա մեր զբոսաշրջային դպրոցը ունի 10 մասնակիցներ, որոնցից մեծամասնությունը կարմրավան գյուղի երիտասարդներ են, եւ իրենք այսօր պատրաստվում են դառնալ վաղը այդպես ծառայություն մատուցող ակտիվ վերակատարներ, սկսած օգնականներից, վերջացած լեռնային սկի տուրինգի շատ դժվար սենց ուրը իրականացնողներ, սնոուկայթինգի դասընթացավարներ, եւ պարզապես մարդկանց համար հանգիստը այս հրաշքնչավայրում անցկացնելու լավ գործընկերներ եւ ընկերներ մեր թիմի համար։ Մենք անկեղծ հավատում ենք, ոչ թե հավատում ենք, այլ վստահ ենք, որ Աշոտկը դառնալու է Հայաստանի զբոսաշրջային ոլորտի ամենասթեժ կետերից մեկը, եւ մեր ջանքերը չեն խնայելու այդ ամենի չքյանքի կոչելու համար։